Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք քառորիա պատերազմի մասնակից, 2018 թվականի իշխանապողությանը մասնակցած, Երևանի այլընտրանքային քաղաքապետան շարժման մասնակից, անդամ քաղաքական ակտիվիստ Արսեն Նիկողոսյանին։ Բարև ձեզ, Արսեն, շնորհակալ ենք հրավերն ընդունելու համար։ Տեղեկացնենք մեր հեռուստադիտողին, որ Արսեն Նիկողոսյանը ակտիվորեն մասնակցել է Սիրո և հանդուրժողականության հեղափոխության, հավատալով, որ Նիկոլ Փաշինյանը եւ իր թիմը, ինչպես եւ մնացած քաղաքացիներն էին հավատում, Արսենը եւս հավատում էր, որ ամեն ինչ փոխվելու է եւ հասնելու ենք պայծառ եւ նոր Հայաստանի, ինչպես ժամանակին նշում էին այսօրվա իշխանավորները, սակայն հասկանալով, որ այս տարիներ, այս ընթացքում, որը կարճ ժամանակահատված չէ, Արսենը հասկանալով, որ իրականում ոչինչ չի փոխվել, ավելին, ինչպես մեր հյուրն է նշում, ավելի է վատարացել հավատավոր ժողովրդի կյանքը, սկսել է կրկին պայքարել, այս անգամ պայքարելով Նիկոլ Փաշինյանի իշխանության և նրա թիմի վարած քաղաքականության դեմ, սակայն նրա պայքարը հանդիպել է մի շարք դժվարությունների, մասնավորապես վերջինս աշխատել է Ծիրանի Garden ռեստորանային համալիրում որպես սպասարկող անձնական, սակայն քաղաքական հայացքների պատճառով վերջինս ազատվել է աշխատանքից և այդ կերպ զրկվելով օրվա հացը վաստակելու հնարավորությունից։ Նկատենք, որ Արսենի խնամքի տակ է նրա ծեր մայրը, այսօր Արսենը աշխատանք չունի հենց նրա քաղաքական հայացքների պատճառով։ Արսեն, անդրադառնանք նախ, հա, ինչպես դուք հավատում էիք այդ իշխանապողությանը, որը տեղի ունեցավ, ինչպես բազմազան ժողովուրդային հավատում, սակայն տեսանք այն, ինչ այսօր ունենք, հա, նախ կխնդրենք կարճ ներկայացնել, թե ինչու են ձեզ ազատել աշխատանքից, քաղաքական կոնկրետ ինչ հայացքների պատճառով, ինչ եք արել, որից հետո ձեզ ներկայացրել են, որ դուք ազատված եք աշխատանքից քաղաքական հայացքների պատճառով։ Բարոդես, շնորհակալություն հրավերքի համար։ Ուրեմն 2020 թվականի հունվարի 14-ին ես լայվ վիդեոով դիմում եմ Աչափնյակի թաղապետին, ներկայացնում եմ, որ մարդը չափը սահմանն անցել է, որ առանձնատուն է կառուցում ու լիքը այդպիսի բաներ։ Այդ օրը մեծ արձագանք է ստանում իմ լայվ տեսաձայնագրությունը և 20 թվականի հունվարի 15-ին ինձ կանչում են, որպեսզի ես աշխատավար ստանամ Ծիրանի Garden ռեստորանային համալիրից, մոտիկանում եմ, ես աշխատավարձը ստանում եմ, մենեջերը ինձ կանչում է իր սենյակ, իր աշխատած սենյակ, որտեղ նաև նշեմ, որ կա տեսախցիկ, ասում եմ, ինչ ես անում, եղբայր, ասում եմ, ինչի համար, դու բա քեզ պետք չի, բան, ես քեզի Facebook-յան իմ ընկերներից ջնջել եմ, իմ սիրտը չէր տանում, որ քեզ հայոյում էին, այնուհետև բա մենք նստած որոշեցինք, որ դու լիքը մարկանց հետ ես շփվում, տարբեր տեսակի մարկանց հետ ես առնչվելու, արի մի արի աշխատանքի, արի փորձենք մենք քեզի ուրիշ ռեստորանային համալիրում ճարենք աշխատանք կամ ուրիշ բան։ Ես ուզում եմ կոնտեկտում նշեմ, որ անպայման ես հարցրել եմ իմ քաղաքական հայացքների համար եք ինձ հեռացնում աշխատանքից, ինքը պատասխանել է այո, ես լուրջ չեմ վերաբերվել, նորից եմ ասել իմ քաղաքական հայացքների համար եք հեռացնում աշխատանքից, նորից ասել է այո, այնուհետև ես դուրս եմ գալի, նորից լուրջ վերաբերվելով զանգարում եմ իրեն, ինքը հրավիրում է հարսենասրա այդ ռեստորանային, որտեղ նաև կա բազմաթիվ տեսախցիկներ, նորից հարցնում եմ, որ դուք ինձի աշխատանքից հանում եք, ուրեմն ինձի այդպիսի թուղթ կտաք, որտեղ իմ քաղաքական հայացքների համար եք անում, ու դե պարզ այդպիսի թուղթ չեն կարող տրամադրել, փորձեցին սիրտը շահել, փորձեցին շփման միջոցով ինչ-որ մի հայտարարի գան, տեսան, որ չի ստացվում, ես այդ օրը նորից լայվ վիդեոյով և ԶԼՄ-ներով հարցազրույց տվեցի, բարձրաձայնեցի իրավիճակը և ինչ է տեղի ունենում։ Ես դրանից 2 օր անց Ծիրանի Garden ռեստորանային համալիրը հայտարարություն է կատարում, որ Արսենը չի հեռացվել աշխատանքից, ես եթե չեմ սխալվում, մինչև այսօր գրանցված աշխատող եմ, ինձ չեն հանել թուղթ համասայով, ինձ հանել են բառացի մենեջերի ասացով, այսինքն ինձ մենեջերը բառացի ասել։ Ես վստահ եմ, որ սեփականատերերը այստեղ տեղյակ չեն եղել մենեջերի ասացի, այստեղ մի քանի հոգու կողմից ուղղորդված է եղել և հնարավոր է նաև այսօրվա
իշխանության կողմից ուղղորդված ցեղ է։ Արսեն, ինչու եք հիասթափվել իշխանափոխությունից հետո եկած իշխանավորներից։ Չէ՞ որ դուք էլ եք պայքարում իշխանափոխության համար։ Ինչ խոսում էր Նիկոլ Փաշինյանը, սուտ էր։ Այսինքն մարդ խոսացել է մի բանից, ես հավատացել եմ, այսինքն Նիկոլ Փաշինյանին, կապ չունի այստեղ, այստեղ խնդիրը նայեք որն է։ Որ քաղաքական ուժը կամ որ անհատը կփորձեր նախկին իշխանությունների դեմ դուրս գալ եւ արդար պայքար մեղեր, ես այդալու իր կողքը կանգնեի։ Այստեղ Նիկոլ Փաշինյանի ֆակտորը չի։ Ասենք, այստեղ կա իրականությունում, որ հեղափոխություն տեղի չի ունեցել։ Շեշտում ենք, հա, Նիկոլ Փաշինյանի, նախ ցիտեմ Նիկոլ Փաշինյանի ինչի համար, նախ պետք է սահմանադրությունը փոխվեր, ընտրական օրենսգիրքը փոխվեր, բայց ինչ անում Նիկոլ Փաշինյանը, ամեն ինչը անում է նախկին ռեժիմների նման։ Ինչ արել է նախկին իշխանությունը։ Խոսում էր, չպետք է լինի կարմիր գծեր, չպետք է լինի արագաչապեր, պետք է սահմանադրությունը փոխվի ընտրական օրենսգրքով, նախ ասեմ ավելին, ինքը դեռ ավելին, որը վատն է համարվում է նախկին իշխանություն, այսինքն ինքը ինչ անում է, որը որ ժողովուրդը արձագանքում է, նա գցում է նախկին իշխանությունների վրա, բայց որը որ իրան ձեռնտու է եւ եկամտաբեր է եւ իրանց գրպանին օգուտ է, նա նախկին իշխանությունների հետ է համեմատվում։ Այսինքն սա ի՞նչ է նշանակում, այս մարդը բառից բուն իմաստով ստի եւ կեղծիքի մեջ պահում է ժողովրդին, ասեն նայեք ինչներ, իմ կարծիքով այս մարդու անձի հետ կապված ունի մի հատ մեծ նշանաբանություն, գողանալ մարդկանց սերն ու վստահությունը։ Նարդիկ ասում են, դե նայեք, աշխատավարձներն է բարձրացել, թոշակներն է բարձրացել, տարբեր տեսակի հարցերում ինքը գումարային բարձրացումներ արել, հարց չկա, բարձրացել է, փաստ է, որ բարձրացել է, բայց այդ աշխատավարձներն ու թոշակների հետ մեկ-մեկ բարձրանալուց, որ իրանք մի տարի գովազդ են անում, իրանց նայեք, հեսա հունվարի 1-ից թոշակներն է բարձրանալու, էսա լինելու են, ալինելու, բայց նրանք գովազդ չեն անում, որ եղբայր, այդ հունվարի 1-ին, երբ որ քո այդ թոշակը բարձրանալու է, դրա հետը մեկտեղ երրակի քառակի սնունդը թանգանալու է, եւ չեմ ասում այլ ծախսեր։ Արդեն, եթե համատենք նախկին իշխանություններին եւ այսօրվա իշխանություններին, որոնք են տարբերությունները։ Տարբերություն իմ համար չկա։ Ինքը իմ կարծիքով, ես բոլորին ճանաչում եմ այսօրվա էլիտա քաղաքական իշխանավորներին, իշխանության այս ղեկավարներին։ Դուք նշեցիք, որ այսօր ավելի վատ է։ Միանշանակ ավելի վատ է, նայեք։ Վատ է ինչով, հա։ Վատ է, որ նախկինները չէին անում։ Այսինքն, երբ որ դու բարձրացնում էիր, հելում էիր, պայքարում էիր մարտի, օրինակը ես բերեմ մարտի 1-ի, հա, երբ որ մենք պայքարում էինք մարտի 1-ի դեմ, նախկինները չէին անում, արձագանք չկար նախկիններին, իսկ ես մարտը բառացի հելում ասում եմ ամբողջովին փաթեթ, մարտի 1-ը բացահայտված է, ուր է եղբայր, ուր է ամբողջովին փաթեթ, մարտի 1-ը բացահայտված, մի հատ մարտի 1-ի գործով մարտ չկա ձերբակալված, այսինքն կա ձերբակալված, բայց չկա գործ հարուցած։ Այսինքն մարդը խոսում է, կամ ինքը ինչ ուզում խոսում է այդ պահին, կամ մարդը խոսում է մի բանից, որը որ ինքը լիարժեք չի տիրապետում։ Նիկոլ Փաշինյանը խոսում է մեծ թվով, հա, ասում է, եկամ աշխատատեղեր է շատացել, էս է արել, այն է արել։ Նայեք, աշխատատեղեր չի շատացել, ավելին, աշխատատեղեր պակասում է։ Ինչի դիմաց այդ աշխատատեղերը պակասում, իրանք ինչ ուզում խոսում են, նայեք ինչ կա, ասեմ, գոնե իրանց պետական ինստիտուտները աշխատի կառույցները, այլ աշխատում են պետական ֆեյքերը, ու իմ կարծիքով այդ պետական ֆեյքերով պահում են։ Ես մի քանի օր առաջ լայվ վիդեո եմ նկարել տասամյա երեխայի հետ կապված, դպրոցում որ ճնշումներին է ուսուցիչ կողմից ենթարկվում բան, կա փաստ, չկա արձագանք, նայեք, սովորական տրամաբանություն։ Այդ ուսուցչուհին նկատողություն է ստանում, կա նաև այդ տեսաձայնագրությունը քաղաքապետարանը։ Հա, ձայնագրությունը կա, որտեղ որ նկատողություն է ստանում, բայց բոլորի ներկայությամբ ելի երեխային թրջված է ասում։ Ինչ է, ասում է կոռուպցիա չկա, նայեք, սա սովորական տրամաբանություն է։ Կամ այդ ուսուցչուհին այսօրվա քաղաքական էլիտայի կողմից հովանավորվում է, կամ կա այստեղ կոռուպցիոն հանգամանք, այլ ընդրանք չկա։ Այսինքն ոնց կարելի է մարդուն նկատողություն տաս մի բանի համար, մարդը այդ նկատողությունը ստանալու հետ մեկտեղ բոլորի աչքի առաջ երեխային էլի ասի թրջված, կամ ինքը գումարով իր մեջ կպահում է,
կամ ինքը ասած Նիկոլի ցանոտ բարեկամ խնամի հասկացողությունով շարժվում է առաջ։ Եվ հարցը առաջանում, ինչո՞ւ են մեր պետական մարմինները, ինստիտուտների մարդիկ ստանում են պարգևավճարներ, որոնք չեն կարողանում աշխատել։ Այս գործը այսօր գնացել է ոստիկանություն։ Ինչու՞։ Սա քրեական գործ չէ, որ գնացել է ոստիկանություն։ Սա կրթության գիտության նախարարի տիրույթի տակ է, սա քաղաքապետանի տիրույթի տակ է։ Այսինքն բոլոր դերատեսությունները իրենց գործը ըստեյության չեն անում։ Միանշանակ, այսինքն սովորական ես փաստ եմ ներկայացնում, արձանագրել ենք փաստ, կա տեսաձայնագրություն, կա որտեղ ծնողը բողոքում է, չկա արձագանք։ Եվ ասեմ իմ միջայլը, դասամյա փոքրիկը։ Արդյունքում դժվում է դասամյա փոքրիկը։ Ու ասեմ ավելին, ես երեխայի մայրիկի հետ զրուցելուց իմացա, որ երեխայի եղբայրն արդեն ենթարկվել խոչընդոտների տվյալ դպրոցում, տվյալ ուսուցչու կողմից։ Լավ, Արսեն, եթե ամփոփենք, հա, փաստացի ստացվում է, որ Նիկոլ Փաշինյանի եւ նրա իշխանության ներկայացուցիչների կողմից խոստացված այն խոստումները, որ ունենալու ենք արդարություն, արդարադատություն, դատական համակարգ, չգիտեմ, եւ մնացած, այսպես ասած, նոր Հայաստան, ինչպես իրենք են սիրում ասել, այսօր այս փաստացի ոչինչ չի արվում։ Նայեք, արեք հասկանանք, հա, հին ու նոր Հայաստան արեք տարանջատենք, հա։ Ինչը որ անում էր հին Հայաստանի ռեժիմը, հիմա նույնը անում է նոր Հայաստանի ռեժիմը։ Եթե մարդ վատանա փողոցում, պետք է մոտիկանաս հարցնես, եղբայր դու Նիկոլական ես, եթե ասի չի, ասի դե մերի, ջանդամին դե Նիկոլական չես։ Այսինքն այս մարդիկ ատելություն են քարոզում։ Եղբայր, ես նախ մի բան ասեմ, ինձ ասում են դե Արսեն, դե քո լայֆերի տակ տանում են, գցում են ընդ իրանք հայոյում են բան։ Այդ հայոյող մարդիկ, ասենք, անբարոյականի զավակներ են, որոնք պղծում են հենց իրանք, ասենք, ոնց կարող եմ ես լուրջ վերաբերվեմ, տեսնում եմ 50 տարեկան մի կին գրառում անում, բաներ է գրում, այդ 50 տարեկան կինը նախ մայրական եւ ընտանեկան դաստիարակություն չի ստացել եւ կյանքի դաստիարակություն չի ստացել, ես ոնց կարող եմ իրանց լուրջ վերաբերվել։ Այսինքն իրանք գոնե աշխատեն պետական ինստիտուտները ժողովրդի համար, իրանք աշխատում են պետական ֆեքերը ժողովրդի համար։ Ես նաև ըստպավորություն է, որ ամեն քաղաքական գործիչ ունի իր սեփական ֆեյք կռուգը, այդ ըստպավորությունն է, որ ինչ որ մեկի մասին խոսում ես, ասենք փաստ են արձանագրում, ինչ որ մեկի մասին խոսում ես, այդ մեկին բերում գցում են ու համաշխարհային ստերով, համաշխարհային գործ տվին ես անում, բանը Քոչարյանական, հա, չգիտեմ, Սերժական, Ժողովուրդ ջան, ասենք ես որ պայքարում եմ, ես ոչ մեկի կողմից չեմ։ Եղբայրն էլ է, դիտի պտի ու ասենք, դիտի պտի հաշվի առնեն, հա։ Արսեն, իսկ ձեզ հետ փողոց դուրս եկած մնացած երիտասարդները կիսում են այսօր այդ հիասթափությունը, որը ապրում եք դուք, կիսում են արդյոք նաև։ Ուրեմն ես այսօր էլ իմ ընկերներն են, ես չեմ կարող շատ, ես իրենց հետ ճանապարհ եմ անցել, չնայած որոշ մարդիկ ուրացան այդ ճանապարհը Աստված իրանց հետ, բոլոր իմ ընկերներն են, բոլորին ճանաչում եմ, մարդ են, հենց հիմա ես կապի մեջ եմ իրանց հետ, ահագին մենք զանգարում են, եղբայր մի արա, արի մի հայտարարի գանք, արեք բան։ Ժողովուրդ ջան, նայեք, այստեղ խնդիրը հայտարարի գալը չի։ Նկատի ունեմ ձեր նման երիտասարդներ, որոնք ապրել են այդ հիասթափությունը։ Դա ասում, միանշանակ։ Նույն Աճեմյան Գևորգը իմ ընկերն է, նույն Հովանեսյան Վարդանը իմ ընկերն է, ու էլի այդպիսի մարդիկ։ Այդ մարդիկ իմ ընկերն են, ոչ միայն պայքարի, այլ նաև կյանքում մենք ճանապարհ ենք անցել, մենք ընկերություն ենք անում։ Ասենք, երբ որ Աճեմյան, ես անկեղծ ասեմ, երբ որ Աճեմյան Գևորգը հրաժարական տվեց եւ դուրս եկավ կառավարությունից, խնդում էի, ասում եմ, եղբայր, ինչ ես ասում։ Ասում էր, եղբայր, Նիկոլ Փաշինյանը նախկին իշխանությունների դրածոնը։ Ասում եմ, լավ, էլի դա չի կարող լինի, բան, ես ասենք չի կարող, դա խորը պատկեր, ասեմ, բայց այսօր, երբ որ ես հետ եմ այդու, նույն բանն եմ տեսնում։ Միանշանակ, եթե մի մարդ համեմատությունը անում է նախկինների ու ներկաների, ասենք ինչ կան վատ բան կա, որ ժողովուրդը բողոքում են, ասում են նախկիններն են մեղավոր, բայց որը իրանց ջեբերը լցում է, ասում են դե նախկին իշխանությունների նման է, տենց տայ բան պայտա գնացինք, համ էլ այսօր նախ ընդդիմություն չկա, այս խեղկատակություն է, այս ընդդիմությունը, երբ որ նույն ընդդիմությունն այդ ու իրանք ինչ են անում, ովքեր որ խոսում են, նույն ընդդիմության թեման էլ եմ ես ուզում ասեմ, ընդդիմությունում էլ լիքը ընկերներ ունեմ, պայքարը թե լուսավորից թե բարգավաճ Հայաստանից։ Նայեք, երբ որ մարդիկ փաստերով հելնում են, կռիվ են անում նույն քաղաքապետանի դեմ, ի՞նչ արին։ Խարժակյանը անհետացավ, ասիկան այդ քաղաքական ասպարեզից մարդը խանգարում էր քաղաքապետին, փաստերով էր արդեն խոսում, խանգարում էր, ասին եղբայր ջան,
Երևի էլի այդ իմ կարծիքը կամ ու խոսակցությունների համաձայն ասին, եղբայր, գնա առանցին միտեղ նստի էլի։ Հիմա ինչ է կատարվում, ես այս քանի օր հետևում եմ Գևորգ Պողոսյան, հա, Պետրոսյան, հա, ես չեմ ճանաչում եմ։ Գևորգ Պետրոսյանը հելա մի բան ասեց, 20 քլնգեր։ Հիմա այդ մարդուն են ուզում չեզոքացնել։ Այսինքն, ով իրականությունը ներկայացում է այս հանրությանը, ուզում են չեզոքացնել։ Կամ ինչ է նշանում, նայ, ես համեմատությունը, ինձ հրավիրում են ոստիկանություն, առանց ստանոցագրի։ Նույն բանը անում է հանրապետական կուսակցության ռեժիմը։ Ինձ ես հրավիրել ոստիկանություն։ Դատախազությունից թուղթ է եկել, դե բացատրեմ, դատախազությունից թուղթ է եկել, դատախազության այդ թղթի հիման վրա պետք է հետաքննություն անցնի, եւ ասում եմ 100%-ով դանգեր, արի փաստերը ներկայացը։ Երբ որ ես 100%-ով եղբայր փաստերը ունենա այդ աչոպնյակի թաղապետի հետ, ես կդիմեի ԱԾ-ը, կդիմեի ՀԿՑ, թող այդ գործը իրանք զբաղվեն, բայց ասա 100%-ով փաստի խնդիր չկա, կա ես փաստն եմ արձանագրում, կա Բալգարկի արեստավոր չունի ոչ մի բան, 15 թվից մոտավոր, եթե չեմ սխալվում, 15 թվից ունի հողակտոր, հա իմիջիալով ես երբ որ 19 թվին այդ իր առանձնատունը նկարել եմ, դեռ շինարարական աշխատանքներ էր ընթանում։ Նկատի ունեք աջապնյակի թաղապետ։ Աջապնյակի թաղապետ Գևոր Բաբանի մասին է խոսքը, այսինքն ըստը խնդիրը, ժողովուրդ ջան, ըստը պետք է ժողովրդին հասկանա, որ խնդիրը Նիկոլ Փաշինյանի ով է նա ինչ այս իշխանափոխություն։ Խնդիրը ըստ է մարդ իր աշխատանքը չի, գովելի այնքան աշխատել է, ես գովալի եմ, ես նաև ուրախ եմ, որ մարդիկ կարողանում են իրենց ստեղծեն, բայց հարց որտեղից։ Խնդիրը սա է։ Հաստոյն արեստավորից այսօր դարձել է առանձնատան եւ ես զայնագրություններ ունեմ, դե ինքն կողքի հարևանները ասում են, ոնց է այս առանձնատունը կառուցել, այս նորա կառուցել եւ թաղապետին ու թաղապետի եղբորնա։ Նաեւ լիքը զայնագրություններ ունեմ, որտեղ Ֆուչիկի բնակիչները գողքում են թաղապետից։ Նաեւ ասա թաղապետի խնդիրը չի, ժողովուրդ չի բարձր, ես անկեղծ, եթե այս պետական իշխանությունը պարոն Փաշինյանը աշխատեր, այս ղեկավարությունը եթե աշխատեր, տրամաբանորեն, հա, այսինքն ես մարդը չի աշխատում, ես հանձինս բարձրաձայնել եմ իրանց, ես դիմել եմ իր օգնականին, Նայիրի Սարգսյանին, բայց տեսել եմ արձագանք չկա, եւ ես հասկացել եմ, որ նորից պետք է փուն գնամ փողոցային պայքարի մեջ, այսինքն այդ մարդիկ չեն աշխատում, սա է խնդիրը, այս մարդկանց սա պետք է։ Ո՞նք է լինելու ձեր հետագա քայլերը որպես քաղաքական ակտիվիստ, եւ կրկին հարցս հնչեցնեմ, ձեր տեսակետը կիսում են մնացած երիտասարդները։ Միանշանակ կիսում են։ Հնարավոր է, որ մի օր լինի այն օրը, որ արդեն դուք դուրս գաք փողոց եւ արդեն պայքարեք Նիկոլ Փաշինյանի դեմ, ինչպես ժամանակին պայքարեցի Փաշինյանի հետ միասին։ Միանշանակ։ Միանշանակ, եւ ավելին ասեմ, որ Նիկոլ Փաշինյանը ասում է կոռուպցիա չկա, սա բուժան հետ կապված, ես խնդրեմ ցանկացած մարդու հետ կարող եմ գալ, լրագրողական հետաքննություն անենք, մտնենք ցանկացած հիվանդանոց ու տեսենք, որ կոռուպցիա կա, ոնց են գումար վեկալում։ Ես հիվանդանոցներ ես շփում ունեմ ծնողիս հետ կապված, ու այստեղ ինչ է դառնում, որ այդ մարդը խոսում է մի բանից, որը իրականում գոյություն չունի, Նիկոլ Փաշինյանը խոսում է և ֆեյքերով փորձում են այդ իրա խոսածածը հաստատեն։ Բայց որ մարդ հելնում ասում է եղբայր, էսի սենս չի, էսի սենս չի, ասում են վարչապետի դեմ ես հելը։ Հա, այո, վարչապետի դեմ եմ դուրս գալի, պայքարում եմ, եթե տենցնում եմ այդ վարչապետը չի կարողանում իր գործնեությունը կատարել լիարժեք։ Այսինքն վարչապետին աջակցողները հիմնականում ֆեյք, այսպես ասած, խմբավորում են։ Ես լիքը ինձ նամակագրություններ ա գալի դաժե հայոյանքի տեսքով։ Մարդիկ իրանց դիման նկարացում, այսինքն մարդը մտնում է մեկին հայոյմա, դա պարզ է, իրան նկարով չի մտնի հայոյի։ Եվ մի բան էլ ասամ, այդ հայոյողներին եմ ասում, ժողովուրդ հայոյելով հարցը չի լուծվելու, այս իշխանություններ մի օր մնացած իշխանությունների նման իրանց գումարը վեկալու են, հեռանան այս երկրից, դուք եք մնալու էլի կոպիտացած անտեր, եւ ասենք դուք եք ընկնելու ոտնատակ, ժողովուրդ հայոյելով, ասենք մարդուն անձնական ինքնասիրություն հայոյելով, դու չես կարալու քո տեղը ամրապնդես այս կյանքում, այսինքն երբ որ դու Facebook-ում մեկին հայոյում ես, ուրեմն դու էլ հենց այդ հայոյանքի արժանի մարդ ես, որ դու քեզ թույլ ես տալի, որ դու ինտերնետով ինչ-որ մեկին պետք է հայոյես։ Ասեն, իսկ վերջին հարցը, ըստ ձեզ մոտ է այդ իշխանափոխության, նոր իշխանափոխության սկիզբը։ Ես ճիշտ ասած հետևում եմ, իմ կարծիքով այո, շատ մոտ է, եւ ես հավատում եմ նաեւ պարոն Վանեցյանի ասացներին, երբ որ
նախոսա շատ բանա փոխվելու, միանշանակ ես հավատում եմ եւ ասեմ ավելին սատարելու եմ պարոն Վանեցյանին, որտեղ իմ կարծիքով ոչ մի կողմի քաղաքական ուժ չի ներկայացում պարոն Վանեցյանը, ես իմ կարծիքն եմ ներկայացում, այսինքն ես որ քաղաքական ուժերի դեմ որ պայքարել եմ, այդ քաղաքական ուժերի կողմը չի ներկայացնում։ Եվ նայեք ինչ, երբ որ նույն Վանեցյանի, հա, երբ որ Վանեցյանը իր կողքներ, Վանեցյանը մեծարում էին, մայկաներ էին գրում, մենք սիրում ենք ԱԱՑ-ն, մայկաներ էին վաճառում, գլխակներ Վանեցյանին նկարով, հենց Վանեցյանը դարձավ, հեռացավ իր աշխատանքից, ասենք սկսավ Վանեցյանին ինչ անել, էլի իր ֆեյքերով սկսան, հա, խոսալ, ասեն դավաճանը էս է, այն է, այն է։ Շնորհակալ ենք շատ Արսեն, հուսով ենք ձեր բարձրացած խնդիրները եւ կոռուպցիայի հետ կապված եւ մնացած արատավոր բարքերի հետ կապված խնդիրներին ականջալուր կլինեն ներկայիս իշխանությունները, թեև ներկայիս ընթացքը տեսնելով քիչ հավատալի է, այնուամենայնիվ լավատես լինենք, շնորհակալ ենք ձեզ։ Ձեզ եմ շնորհակալ հրավերքի համար։ Իսկ մենք հիշեցնենք մեր տաղավարում էր քաղաքական ակտիվիստ Արսեն Նիկողոսյանը։Սիրում ենք այս գարեջուրը։